Հանգստյան օրերը լարվածային Տավուշում գյուղերը հանձնելու մասին փոխվարչապետի Գրասենյակի հայտարարությունից հետո հարակից գյուղերի բնակիչները փակել են Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը։ Ակցիան առած միջադեպերի չի անցել երկրապահ կամավորականների միության ջոկատի անդամները փորձել են մեքենան վարել ցուցարարների ուղությամբ, ինչից հետո իրավիճակը լարվել է և բախումներ են գրանցվել։ Տարածքների հանձման Հայաստանի և Ադրբեջանի միջև ձեռք բերված համաձայնությունը շտապեցին ողջունել Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը, Եվրամիությունը, Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը և այլ երկրներ։ Տավուշյան ցույցերի մասնակցող մարտական եղբայրություն միաբանության անդամներ Մասիս Շիրոյանին, Արման Պետրոսյանին, Գոռաս Ծծրյանին, Հենրիկ Մկրտչյանին, Արամայիս Աղաբեկյանին ոստիկանները բերման են ենթարկել նոյեմբերյանի ոստիկանական բաժանմունք։ Իշխանությունը շարունակում է ամեն գնով խաղաղության հասնելու իր զազրելի ծրագիրը, հայտարարել է միաբանության տելեգրամյան ալիքը։ Ռուբեն Վարդանյանն է շարունակում հացադուլը։ Թաթոյան հիմնադրամը գրել է, որ դա պայքար է բոլոր գերիների և պադանդների ազատ արձակման համար։ Ադրբեջանական իշխանությունն Արցախի առաջնորդների, հանրային պետական գործիչների, ինչպես նաև զինվորականների անօրինական ազատազրկումներով և քաղաքական հետապնդումներով գլոբալ հարցեր է լուծում՝ նվաստացնել հայ ժողովրդին մեր ազգային արժեքները, ոչնչացնել պայքարի ոգին ու մեր էթնիկ ինքնությունը։ Հայաստանի մարմնամարզության հավաքականի անդամ, աշխարհի Եվրոպայի չեմպիոն, օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր Արթուր Դավթյանը դարձել է 2024 թվականի աշխարհի գավաթի խաղարկության բացարձակ հաղթող։ Սվետլանա Պետրոսյան, Կարեն Թադևոսյան, ABC Media։